Պրոֆեսիոնալ պարող, դաշնակահար, արտիստ և պարֆյումեր։ Իր առաջին օծանելիքը նա ստեղծել է 25 տարեկանում։ 10 տարի անց նրա երևակայության և վարպետության ստեղծած բույրերը գերել են ոչ միայն ֆրանսիացիներին։ Օծանելիքի աշխարհահռչակ ֆրանսահայ վարպետ Ֆրանսիս Քյուրքչյանն այսօր մեր բացառիկ հյուրն է, իսկ թարգմանության հարցում մեզ կօգնի Էվրիկա Երիցյանը։ Բարև ձեզ։ Բարի լույս ձեզ։ Նախ եւ առաջ շնորհակալություն ենք ուզում հայտնել հրավերն ընդունելու համար, մեզ համար մեծագույն պատիվ է ձեզ հյուրընկալել մեր տաղավարում։ Premièrement, nous voudrions bien vous remercier pour votre visite. Pour nous, c'est vraiment un grand honneur de vous avoir ici dans notre émission. Merci beaucoup. Monsieur Քյուրքչյան, դուք սովորել եք դասական բալետ, նվագում եք դաշնամուր, բայց դարձել եք պարֆյումեր։ Երբ, ինչու եւ ինչպես դա պատահեց։ On va parler un petit peu de votre chemin professionnel. Alors, vous avez étudié le ballet classique, vous jouez du piano, mais vous êtes devenu parfumeur. Comment ça s'est passé? Quel est le lien commun entre ces voies? Le lien commun pour moi c'est l'exigence, la perfection du geste ou du travail bien fait et l'idée de donner du plaisir aux gens. Դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել եք, որ բրենդը Maison Patrice Քյուրքչյան ստեղծվել է Ֆրանսիայի Փարիզի հոտի, Փարիզ քաղաքի գեղեցկության շնորհիվ, հա, ինչ է ձեզ հուշում մեր քաղաքը, ինչ կստեղծվեր մեր քաղաքով ոգեշնչվելով։ Qu'en pensez-vous? Notre ville Erevan, qu'est-ce qu'elle vous aurait inspiré pour créer un nouveau parfum? Parce que dans l'un de vos interviews, vous avez déjà dit que la Maison Kürkçyan a été créée par l'inspiration de la beauté de Paris. Alors pour notre ville, pour Erevan, est-ce que tu penses que tu allais peut-être être inspiré? C'est difficile de répondre en une phrase et si rapidement. Mais je sais qu'en Arménie, il y a la richesse des plantes, des fleurs et qu'il y a certainement des sources d'inspiration. Ես կարծում եմ, որ Հայաստանում նույնպես կան շատ ոգեշնչման աղբյուրներ, որտեղ կան շատ գեղեցիկ ծաղիկներ եւ բույսեր։ Նու մեր քաղաքից հիմնականում շատ խորովածի ու քյաբաբի հոտ է գալիս որոշ տեղերից։ Բնավ ոչ։ Ինչն է ձեզ այս անգամ բերել Հայաստան, եթե չեմ սխալվում 5-րդ անգամ եք այստեղ եւ ամեն անգամ ներկայացնում եք ձեր բույրերը, այս անգամ որ բույրն եք ներկայացնում։ Si je ne me trompe pas, c'est déjà votre 5e visite à Erevan. Alors, quel est votre objectif de cette visite? Quel parfum vous allez présenter cette fois? Ma maison est représentée à Yerevan et en Arménie par la société Hermitage qui s'occupe de distribuer mes parfums en Arménie. Ուրեմն իմ Maison Kürkçyan ընկերությունը ներկայացվում է Երևանում Hermitage ընկերության կողմից, որը զբաղվում է իմ օծանելիքների դիստրիբյուցիայով։ Et ce soir, dans l'un des magasins Hermitage à Yerevan, nous allons organiser une soirée de lancement pour le dernier parfum que j'ai créé pour la maison Baccarat. Եվ այսօր երեկոյան Hermitage-ի խանութներից մեկում մենք կազմակերպելու ենք իմ ստեղծած նոր բույրերից մեկի շնորհանդեսը։ La maison Baccarat, c'est cette maison qui fabrique du cristal et qui est l'un des plus grands cristalliers français. Ուրեմն խոսքը գնում է Baccarat ընկերության հետ համագործակցության մասին, քանի որ Baccarat-ն հանդիսանում է ֆրանսիական բյուրեղապակու արտադրության խոշոր ընկերություններից մեկը։ Et ce parfum célèbre les 250 ans de Baccarat. Եվ այս օծանելիքը նվիրվում է Baccarat ընկերության ծննդյան 250-ամյակին։ Բարի, մենք մեր բոլոր սփյուռքահայ հայրենակիցներին իհարկե հարցնում ենք ինչպես ստացվեց, որ դուք ծնվել եք Ֆրանսիայում, ինչպես են ձեր նախնիները հաստատվել այնտեղ։ Nous posons la même question à tous les Arméniens de la diaspora qui arrivent en Arménie. Alors, comment ça s'est passé que vos ancêtres ou que vous êtes nés en France et quelles étaient leurs occupations en France? Mes grands-parents sont arrivés de Turquie. Իմ տատիկ պապիկը եկել են Թուրքիայից։ Entre 1900, que je me trompe pas, entre 1909 1909 et թվականին 1925. եւ 1925-ի արանքում Ils ont été déportés. Certains n'ont pas été déportés parce qu'une partie de la famille habitait Constantinople. որոշ ընտանիքի մի մասը մնացել է Կոստանդնուպոլսում, մնացածը եկել են Ֆրանսիա։ Et ils sont tous arrivés par Marseille et Եվ բոլորը remontés sur անցել Paris. են Մարսել քաղաքով եւ հաստատվել են Փարիզում։ Et mon grand-père du côté de ma mère était tailleur pour hommes. Իմ պապիկը մորական կողմից դերձակ էր Et mon grand-père paternel créait des robes de mariée et était fourreur.
Իսկ իմ պապիկը հորական կողմից ստեղծում էր զգեստներ հարսնացուների համար։ Այսինքն նախնիներում ոչ ոք կապ չի ունեցել պարֆումերիայի հետ։ Ça veut dire que personne parmi tes ancêtres n'avait aucun lien avec la parfumerie։ Ոչ։ Այս դեպքում երբ դուք հասկացաք, որ բույրերի նկատմամբ յուրահատուկ զգացողություն ունեք, չէ՞ որ պետք է, այսպես չգիտեմ, որ լավ շնչառություն դժվարում եմ ասել, լավ նրբազգացություն, հա, պետք է ունենալ։ Dans quelle étape, dans quelle période de votre vie vous avez compris que vous êtes sensible au parfum? Parce qu'en fait, pour créer des parfums, il faut être vraiment sensible. Je ne peux pas dire qu'il faut avoir une bonne respiration, mais il faut avoir une sensibilité précise. Il faut avoir une sensibilité au parfum comme un peintre a la sensibilité à la couleur en fait. Ես կարող եմ համեմատել, որ դու պետք է օծանելիքի հանդեպ ունենաս նույն զգայունությունը, ինչպես օրինակ նկարիչն է ունենում գույների հանդեպ։ Mon métier c'est de créer des parfums. Donc c'est de les imaginer avant même qu'ils existent. Un peu Իմ comme մասնագիտությունը ստեղծելն է օծանելիքներ, այսինքն պատկերացնել դրանք դեռևս այն этаպում, երբ դրանք դեռ գոյություն չունեն։ un peu comme un peintre va imaginer un tableau avant même que le peintre avant même que la peinture existe en fait. Ինչպես որ նկարիչն է պատկերացնում իր հերթական կտավը, մինչև այդ կտավը ստեղծելը։ Այսինքն դրա համար էլ է մուսա պետք։ Ça veut dire il faut avoir une inspiration, une muse։ Oui, tout à fait, avoir une inspiration. Փորձարկումների արդյունք է, համ կարող եք տենց արտնանալ առավոտյան ու միանգամից։ Բայց չէ՞ որ յուրաքանչյուրի մաշկի վրա բույրը նոր շունչ է ստանում եւ այն կարող է դառնալ լրիվ այլ բան, քան պատկերացրել ես ի սկզբանե։ Թե այդպես չի։ Mais à chaque fois, le parfum peut avoir de différentes couleurs, on va dire, sur la peau de chaque personne. Ça peut être différent d'une personne à l'autre. C'est ça ou pas? Il peut arriver que le parfum change légèrement d'une peau à l'autre, effectivement. Այո, դուք ճիշտ եք ասում, օծանելիքը կարող է թեթևակեորեն փոխվել մի անձից մյուսը։ Mais c'est un peu comme un vêtement qui existe en plusieurs tailles. Բայց դա նման է մի հագուստի, որը գոյություն ունի տարբեր չափսերով։ Et il y a la taille idéale qui est rêvée par le designer. Կա կատարյալ չափ, որը երազանքն է, այսպես ասած, Et դիզայների։ après, parfois, il y a des tailles très grandes et très larges que le designer n'a peut-être pas voulu. Եվ հետո forcément, կան mais- նաև մեծ չափեր, որ միգուցե դիզայները չէր ցանկացել, որ այդպես լինի։ Այս դեպքում եթե համեմատություն եք անում հագուստի հետ, պետք է նշել, որ բույրը եւս պետք է կարողանալ կրել եւ ներկայացնել, թե Si vous comparez aux vêtements, ça signifie déjà que le parfum aussi doit être bien porté et bien présenté. Mais le parfum est un vêtement, en fait. Բայց ես կարծում եմ, որ օծանելիքն ինքն իրենով արդեն հագուստ է։ C'est la chose la plus proche que l'on met. C'est même plus proche encore que le vêtement parce qu'on le met sur la peau. Դա Directement. ամենամոտն է, ինչ մարդուն գտնվում է, ամենամոտն է, որ մարդու մաշկին է գտնվում եւ նույնիսկ ավելի մոտ է, քան հագուստը։ Միանշանակ, եթե օծանելիքը լավը լինի, ոչ ոք չի տեսնի, որ դու օրինակ հագնված չես։ Այդքան լավ է պետք է լինի օծանելիքի հոտը։ Իսկ կարող ենք սպասել, պարոն Քյուրքչյան, մի շուտով մի հոտի, որը հենց հայկական sense անվանում կրի ու ասենք ամբողջ աշխարհում ներկայացվի որպես, ասենք, չգիտեմ, օրինակ Երևան, ինչ որ մի բան, չգիտեմ։ Est-ce que nous pouvons nous attendre à un nouveau parfum qui porte le titre, un titre arménien? Ça peut être par exemple Erevan. Je voudrais vous faire plaisir, mais non, en fait. Ես կուզենայի ձեզ զիրով հաճույք կպատճառեի, բայց չեմ Non, la կարող, maison, ոչ։ les inspirations de la maison ne sont jamais liées à des villes. Գիտեք, Մեզոն Քյուրքչյանի ոգեշնչումը երբեք կապված չէ կոնկրետ որևէ քաղաքի հետ։ On m'a souvent demandé de refaire l'odeur de New York ou l'odeur de Tokyo et l'odeur de Hong Kong. Կարող են ասենք պատվերներ լինել կամ խնդրեն, որ Հոնկոնգի, Նյու Յորքի կամ Տոկիոյի։ Mais j'ai toujours refusé parce que je pense qu'une ville, elle existe à travers ses personnes, ses gens. Բայց ես միշտ հրաժարվել եմ այդ մտքից, քանի որ կարծում եմ, որ բոլոր քաղաքները գոյություն ունեն իրենց բնակչությամբ, այդ քաղաքում ապրող մարդկանցով։ Et c'est cet aspect-là de la vie qui m'intéresse en fait. Եվ կյանքի հենց այդ ասպեկտն է, որ ինձ հետաքրքիր է։ տարիներ առաջ դուք ստեղծեցիք Մարի Անտուանետի բույրը, այսինքն վեր ստեղծեցիք այս բույրը, ինչով ոգեշնչված, նրանով, թե սա պարզապես ձեր համար հետաքրքիր էքսպերիմենտ էր։ Ça fait déjà des ans que vous avez créé, on va dire recréé le parfum de Marie-Antoinette. Quelle était votre inspiration? Ah, j'avais pas d'inspiration du tout, Ոգեշնչում չկար։ puisque j'ai retrouvé des formules d'archives d'origine Քանի որ ես գտա արխիվային բանաձևեր, qui dataient de 1770 à peu près. որոնք մոտավորապես 1770 1770 թվականի էին։ Et mon travail a été de reconstruire
ces formules. Եվ իմ աշխատանքը ընդհանրապես այդ բանաձևերը վերակառուցելն է։ Donc ce n'est pas un acte de création. Այսինքն ես դա չեմ համարում, որ ստեղծել եմ։ Puisque les formules existaient déjà, c'est plus un acte de traduction pour traduire les formules qui étaient écrites en vieux français. Սա Pour les ավելի traduire en շուտ հին français. հին ֆրանսերենով գրված բանաձևերը թարգմանելու process էր, ոչ թե ստեղծման։ Այս դեպքում ի՞նչն է ձեզ համար ներշնչանքի աղբյուր հանդիսանում նոր բույր ստեղծելու համար, ոչ թե որը պատվերը, այլ որը ձեր սրտից է գալիս ու ձեր Dans ce cas-là, quand vous créez un parfum, quelle est la source de votre inspiration si ce n'est pas un parfum sur mesure? Si c'est votre imagination. L'imagination, elle varie complètement. Je vais vous prendre un exemple concret du parfum que je lance aujourd'hui, qui s'appelle Rouge 540. Ես բերեմ կոնկրետ օրինակ, Baccarat Rouge 540 օրինակը, որի այսօր լինելու է շնորհանդեսը։ La couleur rouge chez Baccarat est la couleur emblématique de la maison. Կարմիր գույնը խորհրդանշական գույնն է Maison Kürkçani։ Et pour obtenir du cristal rouge, Որպեսզի կարմիր բյուրեղապակի ստանանք, il faut inclure dans le cristal en fusion de la poudre d'or 24 carats. 5 բյուրեղապակին պետք է տաքացնել, խառնել ոսկու փոշու հետ 24 կարատանի եւ իջես ջերմաստիճանով տաքացնել։ Et une fois que la pièce est faite, il faut la chauffer à nouveau à 540 degrés 540 աստիճանի տակ ջեռուցվում է, տաքացվում է, pour que la pièce puisse percer du transparent. որպեսի բաց գույնից, թափանցիկ Rouge. գույնից դառնա կարմիր գույն, այսինքն դա Et en բյուրեղապակի fait, c'était հատուկ process է։ l'inspiration de mon parfum Եվ հենց դա էր dans- ոգեշնչումը իմ de օծանելիք travailler ստեղծելու։ autour de l'alchimie de la matière. Այսինքն քիմիայի վրա է աշխատում, ալքիմիայի վրա է աշխատում Et j'ai նյութի։ associé 3 ingrédients. Եվ ես 3 հիմնական ինգրեդիենտներ Dans եմ la formule, խառնել, principalement 3 ingrédients, այսինքն հիմնականում 3-ը, pour recréer l'idée que j'avais du cristal. որպեսի վերստեղծեմ այն միտքը, որը ունեի Donc le բյուրեղապակուց, cristal, si on compare par rapport au verre, c'est dense, c'est lourd. ծանր է, խիտ է, Il y a de la transparence et de la luminosité. կա թափանցելիություն, լուսավոր Et է, pour obtenir cette transparence, cette densité, il Et- faut le travail de l'artisan, un souffle d'air. եւ որպեսի կարողանաս այդ միաձուլվածքը ստանաս թափանցելիության, պետք է արտիզանի աշխատանք Que արդեն։ l'artisan va insuffler dans la pièce quand il souffle, parce que toutes les pièces chez Baccarat sont des pièces soufflées. Le cristal est on dit soufflé. Քանի որ բոլոր Baccarat-ի բյուրեղապակիները շատ հայտնի են։ Մենք սրվակին սովորաբար ուշադրություն չենք դարձնում, փաստորեն դա եւս շատ կարեւոր է, հիմնականում պարունակում Normalement, nous ne faisons pas attention au flacon de parfum et nous pensons toujours au contenu, ce qui est dedans. C'est le principal. Կանանց համար ստեղծվելիք օծանելիքը եւ տղամարդկանց համար ստեղծվելիք օծանելիք։ Որն է տարբերությունը եւ բարդ չէ տղամարդուն ստեղծել կնոջ համար։ Ու ավելի հեշտ տղամարդու համար ստեղծել։ Այսինքն ավելի հեշտ է ստեղծել դրամատուրգ համար, քան ահա։ Դե քանի որ Normalement, quand vous créez des parfums, est-ce que c'est plus facile de créer un parfum pour femme ou pour homme? Quel est le travail le plus difficile pour un parfumeur? Les deux sont difficiles en fait, Երկուսն էլ դժվար pour des է, raisons différentes. բայց տարբեր պատճառներով։ Le parfum pour femme, c'est difficile parce que il y a eu beaucoup de créations déjà faites et qu'il faut trouver la modernité ou quelque chose d'encore nouveau est difficile. Կնոջ համար ավելի դժվար է իհարկե ստեղծել օծանելիք, քանի որ արդեն բազում բույրեր կան ստեղծված, դու պիտի քո խոսքը ասես, նոր խոսք ասես։ Et le problème avec les hommes, c'est qu'ils ne sont pas très aventuriers. Իսկ տղամարդկանց հետ դժվարությունը այն է, որ այդքան էլ արկածախնդիր չեն Les hommes նրանք։ sont en général très classiques, donc les parfums ont Քանի որ tendance souvent à se տղամարդիկ շատ ressembler. ավելի դասական մոտեցում են ցուցաբերում։ Հնարավոր է արդյոք շատերիս մեջ կա կարծիք, որ բույրի ընտրության շնորհիվ հնարավոր է մարդու բնավորությունը, ցանկությունները եւ այլ բնորոշել։ Սա այսպես է թե ոչ։ Երբ մարդուն չեք ճանաչում, հնարավոր է բույրի միջոցով հասկանալ թե ով է նա։ Nous avons toujours un préjugé qu'on peut par exemple traiter une personne à partir du parfum qu'il porte. peut Est-ce arriver. possible de caractériser quelqu'un à partir de son parfum, qu'en Oui, pensez-vous? un peu, c'est facile. Այո, մի քիչ հնարավոր է C'est mon travail բնութագրել։ aussi, donc c'est facile. Դա իմ աշխատանքն է, հետեւաբար ինձ համար հեշտ է։ Մարդիկ, որ ընդհանրապես չեն օգտագործում օծանել։ Mais il y a des personnes tu peux qui ne portent jamais de parfum, qui ne font Moi, jamais je de parfum. porte pas de parfum. Jamais? Jamais. Ասում Non, ես երբեք օծանելիք չեմ անում։ Ինչու՞։ Երբեք չեմ non. օգտագործում։ Je travaille, donc je porte des parfums, mais quand j'arrête de travailler, je ne porte plus de parfum. Ասում եմ աշխատանքից մեջ օգտագործում, երբ որ աշխատում եմ, բայց երբ որ վերադառնում եմ գործից դուրս, այլևս չեմ օգտագործում։ Կարող է դրա համար որ խանգարի ձեզ որ Գուցե Peut-être que խանգարում ça va vous déranger un peu pour votre sens olfactif ou pas. C'est ça? De porter La de parfum. raison, Non, non, oui. c'est parce que quand je travaille pas, je ne porte pas de parfum. Չէ, ասում ես, C'est mon ուղղակի որ travail. չեմ աշխատում, ես չեմ կրում, որտեվ ինքը իմ աշխատանքն է արդեն իսկ։
Սովորաբար լավ օծանելիքը մեզանում տարածված է, որ պետք է լինի թանկ, իսկ ոչ այնքան լավը պետք է լինի էժան։ Գինը կարող է բնորոշել օծանելիքի լավ կամ վատ լինելը։ Normalement, nous pensons que si le parfum coûte cher, donc c'est un bon parfum. S'il ne coûte pas cher, il n'est pas bon. Est-ce que c'est possible? C'est un Non, critère. c'est comme la cuisine. Գիտեք, դա նման է խոհանոցի։ Avec des bons ingrédients, en général qui coûtent plus cher que des mauvais ingrédients, on a plus de chances de faire un bon plat. Լավ բաղադրիչները, լավ ինգրեդիենտներ եթե ունենք, ավելի մեծ հնարավորություններ ունեն լավ կերակուր ստեղծելու։ Եվ հակառակը, Mais on եթե peut faire aussi quelque chose qui est très mauvais aussi. Բայց իհարկե մենք կարող ենք այդ նույն լավ ինգրեդիենտներից պատրաստել ոչ այնքան հաջող կերակուրներ։ À l'envers, dans la simplicité parfois, on peut faire des choses très très bonnes. Երբեմն շատ պարզունակության մեջ հնարավոր է շատ լավ բաներ En fait, c'est pas ստեղծել։ une règle. Դա Mais պարտադիր c'est կանոն possible de trouver չէ։ des bons parfums qui soient pas trop chers. Բայց հնարավոր է գտնել լավ օծանելիքներ, որոնք շատ թանկ չարժեն։ D'ailleurs, je travaille pour des marques, pour beaucoup de marques. Ես աշխատում եմ Et շատ notamment, մարկաների համար։ j'ai toujours décidé de travailler pour des marques qui soient moins chères que des marques de luxe pour pouvoir Ես որոշել donner եմ, որ պետք է aussi աշխատեմ այնպիսի մարկաների հետ, այնպիսի le անունների meilleur հետ, produit որոնք possible շատ թանկ à des չեն, gens qui n'ont pas les moyens de s'acheter un très grand parfum. որպեսզի կարողանամ օգնել այն մարդկանց, ովքեր հնարավորություն չունեն միգուցե շատ թանկ օծանելիք գնելու։ Իսկ այսքան տարիների մասնագիտական շփման արդյունքում, հա, օծանելիք ասվածի հետ կա որևէ բույր, որ ամենից շատ եք սիրում ու անկախ բոլորից դա տարբերում եք դες համար։ Ça fait Ոչ միայն déjà օծանելիք, bien- այլ որևէ բանի բույր գուցե։ Ça fait déjà bien des années que vous avez affaire au parfum. Est-ce qu'il y a un parfum spécifique ou pas forcément un parfum, une odeur spécifique de quelque chose que vous distinguez en particulier? Que j'aime, Oui, que vous aimez et que vous distinguez. des odeurs d'enfance. Quand Օրինակ j'étais petit, de cuisine, մանկության հոտը, Aussi beaucoup. մանուկի հոտը, երեխայի խոհանոցի հոտը։ Mitia Dolma, des choses comme ça. Բացի Des Dolma, օծանել des choses comme ça. Տոլմայի ինչ Ouais. ոչ։ Ես էլ ինձ հետ միշտ խոհանոցի հետ զուգահեռներ եմ տարել։ Ինձ թվում է ազգային Lui Ինձ aussi, թվում է il դուք dit շատ լավ toujours, խոհարար եք նաև, եթե il dit Իմոտ que lui ասպարեզում։ aussi, il fait des parallèles avec les cuisines Ouais. et il pense que vous êtes aussi un bon cuisinier. J'aime beaucoup cuisiner. Այո, J'aime ես շատ beaucoup եմ cuisiner. սիրում խոհանոցը Այո, իրոք որ պատրաստել։ լավ հոտարություն ունեցող մարդը չի կարող վատ բան պատրաստի, անհամ բան պատրաստի։ Հոտարությունն իրեն անում է։ Բացի օծանելիք ստեղծելուց, էլ ինչ եք սիրում անել, չէ՞, բալետի պարողը, դաշնակահարը, նախկին պարողը գուցե դժվար թե միայն օծանելիքով կարողանար սահմանը փակվել։ Ինչով եք լրացնում բեմի բացը։ Outre le fait que vous créez des parfums, qu'est-ce que vous aimez faire? Parce que vous êtes un danseur de ballet, vous jouez du piano. Alors comment vous arrivez à combler ce trou de la scène? Ça veut dire, vous n'êtes pas sur scène. Comment vous arrivez? Comment je fais Oui. Eh ben, ça se comble pas. Գիտեք, չի լցվում այդ կետը։ Non, ça se comble pas, c'est pas remplaçable. Չէ, mեկը մյուսին չի կարող Donc, j'ai beaucoup փոխարինել։ d'amis qui font de la danse à l'Opéra de Paris Ես notamment. շատ ընկերներ ունեմ, Toujours. որոնք Փարիզի օպերայում ապարում են։ Donc je vais les voir et ça me donne déjà beaucoup de plaisir et Ես c'est գնում եմ merveilleux. նրանց տեսնելու եւ արդեն իսկ դա ինձ հաճույք է պատճառում։ Դժվար չէ դիտել ներկայացում, որտեղ կարող եք ապարել դուք ու չկաք։ Այժմ։ Est-ce qu'il n'est pas difficile pour vous de regarder un spectacle où vous pourriez être danseur mais vous n'y êtes pas? Oui, c'est difficile. Ah, դժվար է։ Évidemment. Վարի, վերադառնալով օծանելիքին, ինչ է հարկավոր լավ պարֆյումեր լինելու համար եւ որն է ձեր հաջողության Bon, գաղտնիքը։ revenons à nos moutons. Qu'est-ce qu'il faut faire pour devenir un bon parfumeur et quel est votre code secret de succès? Le succès, c'est quoi? C'est le travail déjà. Հաջողությունը արդեն ենթադրում է աշխատանք։ Avoir une très bonne équipe autour de soi pour travailler. Պետք C'est է très ունենալ important շատ aussi. լավ թիմ, մարդ պետք է ունենա շատ լավ թիմ իր շուրջը, որպեսզի Parce que je կարողանա suis աշխատել։ simplement le résultat d'un travail collectif. Որովհետև ես միայն արդյունքն եմ հանդիսանում թիմային աշխատանքի։ Et enfin, le conseil que je peux donner à un jeune qui voudrait faire parfumeur, Խորհուրդը, որ ես կարող եմ տալ այն մարդկանց, ովքեր ցանկանում են դառնալ պարֆումյոր, il faut beaucoup de rigueur. C'est un métier qui est très exigeant. պետք է ունենալ աշխատասիրություն, որովհետև դա շատ պահանջկոտ Il y մասնագիտություն a à է։ peu près, pour travailler bien, il faut à peu près connaître 600 matières premières. Il faut pas faire quoi, Il pardon? faut apprendre 600 matières premières, connaître 600 Պետք matières է premières. կարողանալ, որպեսզի դառնաս լավ պարֆումոր, ճանաչես հումքը, որի հետ Les matières աշխատելու premières, ես։ c'est comme les lettres de l'alphabet. Հումքը նման է, ինչպես ասենք, այբենարանի տառերին։ Si je ne me trompe pas, il y en a 37 chez les Arméniens. c'est Եթե ça չեմ սխալվում, հայերենում 37-ն են։ Non, c'est ça. Donc il y en a 600 chez les parfumeurs. Պատկերացրեք, որ 600-ը կա պարֆումորների մոտ։ Et il faut apprendre toutes ces matières premières pour pouvoir à un moment donné
arriver à travailler, à composer comme des couleurs avec un peintre en fait. C'est vraiment Պետք է ça. սովորել այդ բոլոր հումքերը ճանաչել, դա ասենք նույն է, նորից նույն համեմատություն անեմ, ինչպես նկարիչը պետք է ճանաչի բոլոր գույները։ Մոտավորապես քանի տար պետք է պարունակի լավ օծանելիքը։ À peu près combien d'éléments tu as inclure un bon parfum à peu près? Il n'y a pas de recette en fait. Չկա, Il faut le nombre d'ingrédients suffisant pour créer ce qu'il faut faire. Պետք է ուղղակի ունենալ, ոչ Un ասում եք parfum pour des fleurs, je voyais des fleurs là derrière. Un parfum pour des fleurs, c'est très compliqué parce que les fleurs sont complexes. վերցնենք ծաղկային բույրը օրինակը, օրինակ ծաղկային օծանելիք ստեղծելը շատ դժվար է, քանի որ parce que les fleurs ont quoi? Sont complexes. Շատ բարդ են Dans une ծաղիկները։ rose, par exemple, Օրինակ վարդի մեջ il va y avoir à peu près 250 composants. 250 բաղադրիչ տարբեր։ Dans un citron, Կիտրոնի մեջ il va y avoir à peu près 50 composants à peine. ասենք մոտ 50 բաղադրիչ։ Donc en fait, c'est très variable. Դուք հասկանում եք դա շատ տարբեր է։ Այո, շատ տարբեր է եւ շատ բարդ։ Մի օր դուք նշեցիք, որ կան պարֆյումեր նկարիչներ եւ պարֆյումեր արհեստավորներ։ Որն է տարբերությունը։ Un jour vous avez dit, vous avez parlé des parfumeurs qui sont artistes et des parfumeurs qui sont peintres. Quelle est la différence? J'ai dit ça. Ասում եք պիսի բան եմ ասել։ Այո։ Այո։ La différence entre un parfumeur artiste et un parfumeur peintre, je sais pas. Je sais pas pourquoi je pensais à ça à ce Ասում եք moment-là. չգիտեմ ինչու եմ Mais- այդպիսի բան ասել, չեմ հիշում։ Non, je pense qu'il y a des parfumeurs qui sont aptes à faire avancer le métier, un peu comme tout d'un coup un chanteur va proposer une nouvelle mélodie ou une cantatrice va avoir une voix tellement exceptionnelle qu'elle va faire avancer les choses. Ասենք դա նման է գիտեք կան պարֆումերներ, որոնք օրինակ երգչուհի է, երգիչ է, ասենք նա, կարողանում է նոր երգ ներկայացնել, որպեսզի հաջողության հասնի։ Et c'est ce que j'essaie de faire. Եվ դա հենց այն է, ինչ ես փորձում եմ անել։ Բարի, Շնորհակալություն շնորհակալություն հայտնենք մեր հետաքրքիր հյուրերին, այո։ հարցազրույցի համար, շատ Merci հաճելի էր pour այսօր cette գալել այստեղ։ intéressant, Հիշեցնենք, merci որ մեր beaucoup. հյուրն էր պրոֆեսիոնալ պարող, դաշնակահար, արտիստ եւ պարֆյումեր Ֆրանսիս Կյուրքչյանը եւ թարգմանության հարցում ես օգնում էր Էվրիկա Երիցյանը, Եվ շատ իհարկե հաճելի էր ձեզ ցանկանանք, որ տեսնել այսօր։ Հայաստանում գտնվում է այս օրերին դուք ինչ-որ նոր բանով ոգեշնչվեք, Այո։ հենց Հայաստան եւ ստեղծեք nous նոր vous բույր եւ souhaitons- բոլորը iմանան, որ դուք Nous vous ոգեշնչվել եք souhaitons հենց de trouver Հայաստանում։ de nouvelles sources d'inspiration en Arménie et que tout le monde sache que vous avez trouvé ici une source d'inspiration. Beaucoup. Շնորհակալություն, Շնորհակալություն, հաջողություն Merci ակզես beaucoup. մաղթու։ Merci beaucoup. Այս պահին կոմերցիոն, դա տարե։